Գիտեիր, ճանաչում էիր նրան, բայց նա գիտեր քո մասին, զգացել էր դեռ դարեր առաջ, աղոտք էր մրմնջացել քեզ համար, հուզվել էր, ով, ում մասին, նրա մասին իմացար, երբ ծնվեցիր ու փոքրի կաչուկներդ տեսան նրան, ճանաչեցիր, երբ մի քիչ մեծացար ու մի օր ջղայնացրիր, ներեց, հետո փայլեցին աչքերը, երբ գրանցեցիր առաջին հաջողություններդ, դու ապրեցիր, մեծացար, ու ոտքդ կյանքում քարին չարավ, ու քեզ թված, թե դու ես քո տաղան ու շնորքը, ամեն տեղ քեզ հետ էր, թեկուս երբ դու շատ հեռու էր նրանից, դու նրա մեջ էիր, ու նրա աղոտքը պահում ու պահպանում էր քեզ, չարից ու փորձանքից. Արև էր, լույս էր, վահան էր, աղոտք ու օրհնանք, էն հին կուժն ու կուլան, որից այնքան ջուր էիր խմել, ու իչքան համով էր, իչքան զուլալ, նրա թխած հացի բույրը քո մեջը, ու դու վայլում ես նրան, կշտանում, բայց նա երբեք քեզանից չի կշտանում, թեկուզ քեզ զգացել ու ճանաչել է դեռ դարեր առաջ. Մեծացար, երեխա հետո թոռներ ունեցար, նա գրկեց թոռներիդ ու ավելի շատ սիրեց քեզ, սիրեց արևի նման, ուզեց համբուրել, բայց ամաչեց, մեծ էիր, կողքին էիր ու կարոտ կար աչքերի մեջ, ու շարժվում էի շրթունքները, աղոտք էր մրմնջացել քեզ համար, առ Աստված, աղոթաբույր էր, հերացար նրանից ու կարոտը կրծեց քեզ, ուզեցիր գոռալ, բայց չկարողացար, ու հանդարտ մրմնջացիր, հիշում եմ դեմքը քո ձեր, մայր իմանուշ ու անգին, մի օր կենաց ասացիր, մորը սրտի հետ աշխարն եմ չապել, էլի մեծ էր ու անգին, իմը, քոնը, նրանը, միակը, արևը, լույսը, արյունը, մայրը։